Յուրաքանչյուր տարի Մոսկվայի սրտում վերխոհացող Քրիստոս ամենափրկչի տաճարը դառնում է աշխարհի բազմաթիվ երկրների ժամանած հանրահայտ ու նշանավոր գործիչների համախմբման վայր։ Հենց այստեղ է անցկացվում տարվա մարտ ամենամյա միջազգային հեղինակավոր մրցանակաբաշխության հանդիսավոր արարողությունը։ Միջոցառման 20-րդ հոբելյանական տարեդարձի կապակցությամբ թիվս տարբեր երկրների բարձրաստիճան ներկայացուցիչների Մոսկվայում է նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Տարվա մարտ 2012 ավանդական դարձած մրցանակաբաշխություն, որն արդեն 20-րդ անգամ քաղաքամայր Մոսկվայում է համախմբում ԱՊՀ անդամ երկրների տարբեր ոլորտների ամենահեղինակավոր գործիչներին։ Նրանց գործունեությանը տարիներ շարունակ հետևել եւ բարձր գնահատականի են արժանացրել ռուսական ամենաազդեցիկ եւ առաջատար լրատվամիջոցները։ Ռուսաստանի հետ բազմակողմ համագործակցության ամրապնդում եւ ոչ միայն պատվավոր այս մրցանակի դափնեկիրները բոլոր այն անձինք են, որոնց ավանդն անգնահատելի է նաեւ իրենց երկրների ռազմավարական նշանակության ոլորտների զարգացման գործում։ Հայաստանից միջոցառմանը հրավիրված միակ հյուրը ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանն է։ Цель программы «Человек года» մրցանակաբաշխության նպատակը մեկն է՝ մշտադիտարկման արդյունքում բացահայտել տարբեր երկրների բարձր հեղինակություն ունեցող անհատներին, ովքեր գործունեություն են ծավալում ամենաբազմազան բնագավառներում՝ քաղաքականությունից, տնտեսությունից ու բիզնեսից մինչև կրթություն, գիտություն, մշակույթ եւ սպորտ։ Տարվա մարտ մրցանակին արժանանում են բոլոր այն մարդիկ, ովքեր մեծ դեր են խաղում թվարկածս ոլորտների առաջխաղացման կարևոր ու պատասխանատու գործում։ критерием отнесения к элите. Միջոցառումն այս տարի խորհրդանշական է, այն նվիրված է Կրեմլի ազատագրման 400-ամյակին եւ այսպես մրցանակաբաշխության հանդիսավոր արարողությունը բացված է։ Տարվա մարտ 2012 մրցանակի առաջին 3 դափնեկիրները Ռուսաստանի, Ղազախստանի եւ Բելարուսի նախագահներն են։ Человек года 2012 в номинации «Государственная политика» присуждается президент России, президент Республики Казахстан, президент Республики Беларусь. Վլադիմիր Պուտին, Նուրսուլթան Նազարբաև, Ալեքսանդր Լուկաշենկո երեք նախագահները հաղթող են ճանաչվում պետական քաղաքականություն անվանակարգում։ Երեք երկրների նախագահների մրցանակաբաշխությանն անմիջապես հաջորդում է միջազգային գործընկերություն անվանակարգը։ Հայ-ռուսական հարաբերությունների զարգացման եւ երկու երկրների ժողովուրդների միջև բարեկամական կապերի ամրապնդման գործում ունեցած մեծ ու անգնահատելի ավանդի համար տարվա մարտ է հռչակվում Գագիկ Ծառուկյանը։ В номинации «Содружество» за вклад в укрепление дружбы и сотрудничества Армении и России премия «Человек года 2012» присуждается Гагику Царукяну, президенту партии «Процветающая Армения», председателя Олимпийского комитета Армении, председателя Союза армяно-российских общественных организаций. Общественная и политическая деятельность Гагика Царукяна тесно связана со странами Содружества. Укрепление дружбы и сотрудничества между нашими странами является для него одной из ведущих целей деятельности. Итак, получается, Ոչ միայն պատվաբեր, այլև պարտավորեցնող շնորհակալություն հայտնելով մրցանակի համար Գագիկ Ծառուկյանն ընդգծում է։ Այն պարտավորեցնում է առաջիկայում եւս աշխատելու ворթեգրած սկզբունքներին հավատարիմ։ Уважаемые дамы и господа, я хочу от всей души приветствовать вас всех и хочу от всей души поздравить всех победителей. Հարգելի տիկնայք եւ պարոնայք, ողջունում եմ ձեզ եւ ի սրտե շնորհավորում բոլոր մրցանակակիրներին։ Անձամբ ինձ համար մեծ անակնկալ էր տարվա մարտ 2012 միջազգային մրցանակին արժանանալը։ Դա մեծ պատիվ է ինձ համար եւ միևնույն ժամանակ խիստ պարտավորեցնող, որ առաջիկայում եւս շարունակեմ աշխատել ի նպաստ հայ եւ ռուս ժողովուրդների միջև քաղաքական, տնտեսական, մշակութային, սպորտային ու բարեկամական կապերի ամրապնդման։ Մեր երկու երկրների միջև ջերմ ու անկեղծ հարաբերությունները գալիս են դարերի խորքից։ Մենք բոլորս պարտավոր ենք անել ամեն ինչ, որ այդ հարաբերությունները որակական առավել բարձր հարթության հասնեն։ Անձամբ ես խոստանում եմ անել առավելագույնը, որ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև համագործակցությունն ավելի լայն հորիզոններ ունենա։ Նախաձեռնության հեղինակների խոսքով արդեն մի քանի տարի շարունակ ոչ միայն ամենայն ուշադրությամբ են հետևում Գագիկ Ծառուկյանի գործունեությանը, այլև հիանում ու բարձր են գնահատում այն։ Պատահական չէ, որ Հայաստանից նման պատվավոր մրցանակի է արժանանում միայն Գագիկ Ծառուկյանը։ Мы внимательно наблюдаем за событиями. Մենք ամենայն ուշադրությամբ ենք հետևում ԱՊՀ անդամ երկրների կյանքին։ Կոնկրետ Հայաստանի հանդեպ հետևողական ենք արդեն ավելի քան 10 տարի։ Գագիկ Ծառուկյանը հայաստանցի միակ գործիչն է, ով այս տարի արժանացավ տարվա մարտ պատվավոր կոչմանը։ Սա նշանակում է, որ տարբեր ոլորտներում նրա կատարած հսկայածավալ աշխատանքը տեսանելի է նաև մեզ համար։ Նրա շնորհիվ մեր բոլորի կյանքում շատ բան է դեպի լավը փոխվել։ Позитивнее, благороднее.
Կարևորելով Հայաստանի եւ Ռուսաստանի տարբեր ոլորտներում համագործակցության ընդլայնումը, Գագիկ Ծառուկյանը խոստանում է, անելու է ամեն ինչ, որ կողմերի միջև ձեռքբերումներն էլ ավելի մեծ լինեն։ Մեկ անգամ եւս ավելի պարտավորված եմ զգում, ավելի շատ անելու։ Հայաստան կուսակցությունը Եդինա Ռոսիայի հետ համագործակցում է, մենք ամեն տարի միջոցառումներ ենք կազմակերպում, այս միջոցառումները ավելի շատ են լինելու, հիմնական մենք պետք է կարողանանք ամրապնդել մեր բարեկամական, տնտեսական, քաղաքական, կուսակցական այդ կապը։ Միջոցառումն ավարտվում է խորհրդանշական պահը հավերժացնող լուսանկարով։ Տարվա մարտ 2012-ի մրցանակակիրները խոստովանում են, Մոսկվայի սրտից հեռանալու են լավագույն հիշողություններով։ Վարդուհի Մելտոնյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն, Մոսկվա։